Ընկերներ, բարի եկաք, ուրախ եմ, որ այսօր առաջին անգամ լալով նորընդիր մեր պատգամավորներու հետ միասին, առաջին այսպես սենք փորձնական հանդիպումն կգայացնենք, գիտենք բոլորնից, որ 18-15-20 հունվարին պիտի ունենանք մեր առաջին նստաշրջանը, երկրորդ գումարման, բայց այսօր մեկ հատ իրար ծանոթանալու ավելի մոտ են, այսպես պարոն նախագահի Երևան գտնվելը արդեն լավ առիթ է, որ մի հատ նստենք միասին, մենք քննարկենք կարգ բաներ։ Հարկելիներ մեր այսօրվա նիստը չսկսած, ես պիտի ցանկանայի բոլորնից միասին մեկ վարգյան ոդնգայց հարգանքի մեր դուրս կմատուցենք մեր ազգի բոլոր զոհերուն, բոլոր ժամանակներուն և բոլոր ճակատներու վրա։ Ինձ ատուլ դվեք ես նստին, որպեսի նիստա ավելի մդերմի գլլա, պաշտոնական չլլա։ Ընկերներ, մեր այս երկրորդ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի երկրորդ գումարման ընտրությունները բավականին հուսադրիչ ձևով ընթացան, թե կատարվեցան և թե ավարտվեցան։ Ես գլխավոր մի քանի գեդերու պիտի ընդրադառնամ, իհարկե պարոն նախագահը ավելի ընդլայնված իր խոսքը գսե, բոլորնից պետք է հպարտ դնենք, որ մենք այսօր միասին մաս կգազմենք Արևմտյան Հայաստանի հիմնական խնդիրներով, իրավունքներով և ազատագրման հարցերով զբաղվող քաղաքական միակ կառույցն ենք, որ ժողովրդի կողմեն ընդրված է։ Չկա ոչ մեկ այլ կառույց, որ ընդրովի է։ Գուսակցություններ, որ 100 տարվա պատմություն ունին, միություններ, գազմագերբություններ, բոլորը նշանակովի են։ Մենք շատ լավ գիտենք, դուք գիտեք, բոլոր աշխարհն էլ գիտե։ Առավել ևս, այս ազգային ժողովը, որ մենք միասին այդ խորհրդարանի անդամներն ենք, մենք ընդրված ենք թե դարակիր սպյուրքի կողմեն, և թե քրավյալ հողերու վրա ապրող մեր հարազատ հայրենագիցներու կողմեն։ Սա մեծ բադիվ է և մեծ ներկայացուցչական չափանիշ մն է, որու համար մենք հպարտ պետք է ելնանք և իհարկե պատասխանատու։ Եկող 5 տարիները ճակատագրական 5 տարիներ են, տարածաշրջանի անցուդարձերը այնպիսի հղի են նորություններով և հնարավորություն և ճակատամարտերով, որոնք մեզ մեկ գաղքյալ գծկեն, թե մենք ուր գրնանք հասնել այս 5 տարվա ընթացքին, մեզ մեկ գաղքյալ է, մենք որքանով պատրաստ ենք մաս կազմելու տարածաշրջանի մեջ դեղի ունեցած անցուդարձերուն և զարգացումներուն, որոնք պատմական են, մեկ խոսքով, այլ խոսքով, համաշխարհային պատերազմի մը այլ դարբերակն է, բայց լիարժեք համաշխարհային պատերազմը, որու հետևանքով կամ արդյունքով ավարտով պիտի ինչ-որ շատ բաներ փոխվին, մեզ համար դրական փոփոխություններ տեղի կունենան, թե չէ, մեզ մեկ աղյալ է։ Եվ մանավանդ ազգային ժողովը ընկերներ այս գործունեության ոգին է, շունչն է, բահբանն է, հովանավորն է և վերահսկողն է։ Վաղը կործաթիր մարմինը նոր պիտի նշանակվի և կործի լծվի, այս ազգային ժողովը պիտի վերահսկե, ուղղություն պիտա, պիտի թիկունք կանգնի այդ ճակատի վրա աշխատող կործաթիր մարմին։ Ես ազգանով բավարարվում ընկերներ, խոսքը հանձնեմ Արևմտյան Հայաստանի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանին։ Ես պիտի անդրադառնամ այսօրվան նախագահական ուղեցի վրա։ Դիկնայք, պարոնայք, հարգելի հայրենագիցներ, հենվելով ազգային և միջազգային հետևյալ անգամակներուն վրա, հա, մեր կառույցի դեմ կատարված սարթանքներուն և եղաշրջման փորձերու փաստերուն դիմաց,
մեր պետական համակարգի գայունանությունը, Բ. մեր հայրենիքի Թուրքիո կողմը բռնագրված ըլլալը և միջին արևելքի տարածքին այսօր չհայտարարված պատերազմի կարգավիճակի ազդեցությունը մեր ժողովրդի գոյության։ Գ. Արևմտյան Հայաստանի հայ ժողովրդի դեմ կատարված ցեղասպանության և իր որպես հայ հապրելու իրավունքի ճշտողականության, շարունակականության այն աստիճանը, որ նույնիսկ մեզ մահվան դատապարտեցին։ Դ. Մեր հայրենակիցներուն աշխարհի չորս կողմեն ծրված ըլլալուն։ Գուզեմ, որ վստահ լակ, մեր թիրքերը բարձ են և պինդ։ Հայ ժողովրդի միասնականությունը հայց բոլոր անցագործությունները գունենան ամարժեք պատասխան։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես ընդունված է ամեն տարի, թույլ տվեք ինձի, որ հայ ժողովրդին և մեր բոլոր քաղաքացիներուն մաղթեմ հաջողություն, գանք և գրով, անուն մեր իրավունքներուն և մեր հայրենադիրության, պահանջադիրության խնդրի արդարացի լուծման, իմք ընդունելով այն պաստը, որ մենք բնիկ ազգ ենք, ժողովուրդ ենք մեր հայրենիքի նաև այդպիսի պաստերը։ 2018 թիվը 12 ունվարին նշեցինք ռուսական ըրճակագրի 100-ամյակը, որով ճանաչվեցավ Արևմտյան Հայաստանի հայության ինքնորոշման իրավունքը մինչև անոր անկախության անցնել։ 2018 թիվը 19 ունվարին նշեցինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության անկախության 90-րդ տարեդարձը։ 2018 թիվը փետրվար 1-ին Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի պատգամավորական ընտրություններուն համար գրանցեցինք առաջին տեկնազում։ 2018 թիվը 4 փետրվարին նշեցինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության ստեղծման 7-րդ տարեդարձը։ 2018 թիվը մարտի 19-ին մինչև 21 նշեցինք Արևելյան և Հայկական լեգիոնի ստեղծման 100-ամյակը, իշադակ հայ կամավորներուն, որ ինգան պատվոտաշտին վրա, և նշեցինք Արևմտյան Հայաստանի հայոց նոր դարին։ 2018-ի 24 ապրիլին նշեցինք 1894-ին մինչև 1923-ը թիվը Արևմտյան Հայաստանի գրաված տարածքներեն ներս բնիկ հայ ժողովրդին դեմ թուրքական 3 աջողտական կառավարություններուն կողմէ իրականացված ցեղասպանության հիշատակը։ 2018 թիվը 24 մայիսին նշեցինք Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի խորհրդարանի ստեղծման 5-րդ տարեդարձը։ 2018 թիվը 24 հունիսին Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը նշեց Սևրի տաշնագրին իր կողմէ վավերացնելու 2-րդ տարեդարձը։ 2018 թիվը 13 հուլիսին մասնակցությամբ Միացյալ Հազգերու կազմակերպության համագումարին բնիկ ժողովուրդներու իրավունքներուն վերաբերյալը։ 2018 թիվը 4 օգոստոսին նշեցինք Կիլիգիո անկախության հայտարարության 98-րդ տարեդարձը։ 2018 թիվը 4 օգոստոսին նշեցինք Կիլիգիո հայերու ազգային խորհրդի վերահիմնադրամ իմադրման առաջին տարեդարձը։ 2018 թիվը 10 օգոստոսին նշեցինք Սևրի տաշնագրի
ստորակրության 98-րդ տարեդարձը։ 2018 թիվը 5 սեպտեմբերին հարգանքի դուրգ մատուցեցինք Անահիտ Ջանին Աբրամյանին։ 2018 թիվը 5 օկտեմբերին որոշում արենք, որ Արևմտյան Հայաստանի ֆուտբոլի ազգային ավակագանը 2019 թիվին ունիսին մասնակցի Արցախի մեջ կայանալիք Եվրոպա գավաթի մրցաշարին։ 2018 թիվը 19 օկտեմբերին ներկայացուցինք Արևմտյան Հայաստանի դիրքորոշումը Արցախի հարցին։ 2018 թիվը 2 նոյեմբերին նախագահական ռամանակիրով թիվ 50 հաստատեցինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահական խորհրդի կազմեն ներս կատարված փոփոխությունը, որով ազգային անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնը ավերացավ։ 2018 թիվը 2 նոյեմբերին նախագահական ռամանակրով թիվ 51 հաստատեցինք Շաուր Վախինակի Ազնավուրյան, Շալ Ազնավուրը, որպես Հայաստանի համար արդարատար քորզիչ վատվելու օրենքը։ Թիվը 11 նոյեմբերին հարգանքի դուրգ մատուցեցինք հայ ժողովրդի մեծաքուն զավակներ Բողոս Նուբարպաշայի եւ Անտրանիկ Զորավար Անտրանիկ Օզանյանի իշադակին Փարիզի Պերլաշեզ գերեզմանատան մեջ գտնվող անոնց շիրիմներուն առջև։ Այս է գայացավ առաջին համաշխարհային պատերազմի ավարդի 100-ամյակի միջոցառումներուն առիթով։ 2018 թիվը 22 նոյեմբերին կազմակերպեցինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի օրենսդիր մարմնի պատգամավորներու ընտրությունները և նշեցինք նախագահ Ուդրո Ուիլսոնի իրավարար վժրի 98-րդ տարեդարձը։ 2018 թիվը 28 նոյեմբերին նշեցինք Կիլիգյո ազատագրական 100-ամյակը։ 2018 թիվը 30 նոյեմբերին նախագահական ռամանակիրով թիվ 52 հաստատեցինք Արևմտյան Հայաստանի օրենսդրական մարմինի պատգամավորներու ընտրություններուն արդյունքները հրապարակելով որոշումը և ընդունեցինք կազմակերպել Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի երկրորդ գումարման առաջին նստաշրջանը։ 2018 թիվը 17 օկտեմբերին մեր ուղեց Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի 14-րդ տարեդարձին առիթով, ուր իշեցուցինք, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության սահմանադրության համապատասխան Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը պետական մարմիններու քաղաքական բաժինն է։ 2018 թիվը 28 տեկտեմբերին հաստատեցինք նախագահական ռամանակիրով թիվ 53 ռամանակիրը Արևմտյան Հայաստանի Հանրապետության բադվո լեգիոնի, այսինքն բադվո զորագունդի շքանշանը, որպես պետական պատվավոր բարգև։ Դա 2019 թվականը ըլլա արդար և իմաստալից տարի։ Միասին 2019 թվականին մեր ամենօրյա աշխատանքներուն զուգահեռ պիտի ունենանք կարևոր անդիպումներ։ Նաև պիտի նշենք Արևմտյան Հայաստանի պետության 100-ամյակը Վերսայի խաղաղության համաժողովի 100-ամյակին էդ։
թույլ տվեք, որ շնորհավորեմ հայրենիքի մեջ եւ հայրենիքեն դուրս ապրող մեր հայրենակիցներուն նոր տարի։ Գմախտեմ Արևմտյան Հայաստանի պաշտպանական ուժերուն, միջին արևելքի հայերուն եւ այլ բնիկ ժողովուրդներուն եւ փոքրամասնություններուն, հույներուն, հասուրիներուն, եզդիներուն, ալևիներուն եւ քրդերուն ուժեղ դիմադրություն մինչև խաղաղություն, շուտով նորեն գմիանանք մեր հայրենիքի վրա։ Մենք ամեն ինչ կնենք, որպեսզի 2015 թվականը լա վժրական եւ դրական փոփոխություններու տարի մեր նոր ազգային ժողովի միջոցով։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի անդամներուն, Արևմտյան Հայաստանի հանրապետության կառավարության անդամներուն, ազգային ժողովի նորընտիր պատգամավորներուն եւ արդ երկրի հայկական կառույցներուն գմախտեմ արդյունավետ տարի, թող այդ դրական փոփոխությունները իմք անտիսանան խորքային եւ ներդաշնակ գործունեության իրականացնելու համար։ Ինչպես միշտ, մենք ուժեղ դելանք միասնական եւ նպատակալից ազգային քերագա խնդիրը լուծելու դժվարին ճանապարհին։ Դո 2019 թվականը լա արտար իրավունքներու իրականացման տարի։ Եվս մեկ անգամ կշնորհավորեմ բոլորը Սուրբ Ծնունդը եւ նոր տարին, եւ կցանկանամ քալիք տարին նորանոր աջողություններ նպատակներու եւ երազներու իրականացման։ Մեր ազգը բայկարի մեջ է, բայց այսօրվան բայկարը մեր սերունդի բայկար է։ Գուզեմ ասել, որ մեր ավատքով, սիրով, գիտակցությամբ ինքնուրույն որոշված բայկար է։ Բարդ մեր նախնիկներուն, գես է Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը, գես է մեր ժողովուրդը։ Շնորհակալություն։ Հարգելի ընկերներ, գործընկերներ, իհարկե քաղաքացիության թիմումները ամեն օր գշատնան, այսինքն ավելի թիմումներ կստանանք, եւ շրջանը մեմը իհարկե անսնակրերու պաշխման կամ հանցման առարողություն կգադարենք։ Այսօր ունենք նաեւ մի քանի անցնակիր, որ բարոն նախակահը պիտի հանցնե, ծերան պիտի հանցնե գարկ ներկաներում։ Ես գուզեի կանչեմ բարոն Վաչի Հակոբյանը, գիտի կարելի է։ Բարոն Վաչի Հակոբյան, Կիլիդիայից, Լիբանանից, մեծ պատիվ են ժամանակ դեզի փոխանցելու ձեր մեծ պատիվում ինձ ձեզ մեծ տանում շատ ճանաչեմ։ Շատ կարևորում եմ, որ մենք Լիբանանի աշխարհում, այդպես ասենք, ըզորանանք, ուժեղանանք, առաջ գնանք, այնտեղ մեծ թիվով հայրենակիցներ ունենք, Կիլիդիոն մեծ մասը Կիլիդիոն եկած հայրենակիցներն են, եւ իրենց հետ շատ կարևոր եւ թափով աշխատանքներ կրնան տալու։ Հիմա մենք պիտի ներկայացնենք ինչ եղավ եւ ինչպես եղավ մեր ընդրությունները եւ արդյունքները եւ այո Եվ բիդի անշուշտ ցեզի ներկայացնենք ինչ ծրագիրները կսպասեն մեզի, եւ վերջը, եթե հարցեր կան, մեզ աջակցող մենք պատասխանենք։ Մենք մեր դեսակ, որ մեր ընդրությունները արդեն սկսանք ընդունել տեխնազուները
ունվարի, ասենք փետրվարի սկիզբեն, իրականության ունվարի վերջը, փետրվարի սկիզբեն 2018-ին եւ աշխատանքը ըրին, որովհետեւ այս անգամ ավելի մեծ թիվով տեխնազուներ ունենանք։ Տեխնազուները աշխատեցան իրենց կողմեն, որովհետեւ մասնակցեն մեր ընդրությունները, եւ մենք ինտերնետի միջոցով եւ իրականության բավական գործակցենք ինտերնետը եւ մեր TV միջոցով, մեր երադեսիլի միջոցով, որ այսօր իմացեք, որ ճիշտ է գլակ 500-ից մինչեւ 1000 հոգի ամեն օր գնային մեր TV եւ գրնակ ստուգել ունինք TV ներքեւ հատուկ ստատիստիկ դերմը, որտեղ գրնակ ստուգել քանի դիտորդներ ունենք ամեն օր։ Մենք եթե գոված գիչմը գնենք, եթե գնենք, գրնանք մինչև 10,000 անցնենք։ Անշուշտ ամեն ինչ կապված է մեր հնարավորությունների չափը։ Ինչու համար TV-ն կարևոր է, ինչու համար մեր երադեսիվը կարևոր է մեզի համար, ճիշտ ներկայացնելու համար մեր աշխատանքները, մեր գաղտնիքները, մեր քաղաքականությունը, ազգային եւ միջազգային, նույն ժամանակ արժեքավորել մեր մշակույթը, նույն ժամանակ դարբեր լեզվով արժեքավորել արևմտյան հայերենը, որովհետեւ շատ անգամ լսեցիք արևմտյան հայերենը ներազ լեզու է, բայց ով կսպանի այդ լեզուն, ով անոնք որ չեն օրտակորզել, ադոր համար մենք ցույց կտանք աշխարհի դիմաց, որ մեր լեզուն գրնանք ոչ միայն արժեքավորել, գրնանք ադաստիճանը անցնել, որ աշխարհի դիմաց շնորհքով ներկայացվի արևմտյան հայերենը մեր ռրակողներու միջոցով։ Իմացեք, ընդհանրապես կսեմ, մենք մեր իրավունքներու բանջարող չենք, չենք բանջելու, մենք մեր իրավունքներու իրականացնող ենք մեր հնարավորությունների չափով, նայած մեզի ինչպես մենք մեզի կկազմակերպենք, մենք իրականացնենք մեր իրավունքները, մենք ստացել ենք այդ իրավունքները, մենք գոմեն որպես հայ ստացել ենք վերևից, մենք գոմեն որպես արևմտյան Հայաստանի հայ ստացել ենք օրինական ցեղով։ Դոր համար այդ իրական բանջարներ ներկայացնել կնշանակի ոյևի չափով խնդրել։ Հիմա ոյևի չափով նալ կգրնանք ներկայացնել մեր բանջարները, բայց առանց իրականացնելով չի լինելու, սուտ է։ Ասենք թե մենք փաստաթուղթի վրա փոխանցեցինք փաստաթուղթը, գդարտան չեն կարտա, գողնեն չեն օգնել, իրականացնեն մեզ հետ չեն իրականացնել, չես գիրել, բայց մենք այդպես չենք աշխատել։ Ինչպես Արցախ աշխատեցանք, նույնպես կաշխատենք արևմտյան Հայաստանի համար։ Այնուհետև համար այդպես եղավ, որ մինչև 28,000 հայության, հիմա արևմտյան Հայաստանի ներսից եւ արևմտյան Հայաստանի դուրսից մասնակցեցին մեր ընդրությունները, ասենք թե գրանցվեցին, որպեսի մասնակցեն, հետո այդ 28,000-ի վրա մոտ 20,000 մասնակցեցին, ասենք թե քվեդրին։ Պետք է իմանաք, որ մենք ոչ չունեցանք եւ ձեռնաբար չունեցանք, ասենք թե եթե ունենայինք, կգրեինք, ունենք, մենք խնդիր չունենք, եթե գան որ դեմ են, ամացային չեն, գսեն որ մենք ամացային չենք, մենք աշվի կառնենք, ամացային չեն, գան որ ձեռնաբար ուզեն ներկայացնել իրենց, նույն խնդիրն է, չեղավ։ Դրա համար մեր բոլոր ներկայացված աշխատանքներու մեջ մենք չենք հնարեսել, որ գա, որովհետև չի գա, պատմես է գալ։ Այդպեսով մենք պիտի կազմակերպենք մեր առաջին նստաշրջանը
ունվարի 18-ին։ Ինչ պիտի կատարվի։ Մենք մեկ մաս մեր պատգամավորենը պիտի ներգալան այստեղ, մյուս մասը պիտի լա Ժնև։ Այդպեսով ինտերնետով մենք պիտի միանանք։ Անոնք պատգամավորները, որ չեն մասնակցելու, կան որ չեն գտնալ մասնակցելու, ոչ այստեղ, ոչ այլ Ժնև, խնդիր չի կա, լիազորակիր մգա իրենց համար։ Սայն դուվան, ասենք է լիազորակիր կստորակրեն, անում կալ տովորոշ են հումանունով, ասենք է պարոն Վարչապետին, ձեր անունով, խնդիր չի կա, կարևոր է, որ լիազորակիր լինի, այս եթե լիազորակիր լար չի կա, և եթե անունք ներգա չեն իրենց մանդատը ընդունելու ստորակրելով, ստորակրությունով, այն ժամանակ մենք չենք գնար աստադել իրենց արդյունքը, ատորը գմնա, օրինակ, մենք այդպես մտածեցինք, որ և որոշեցինք, որ հույներուն համար երեք ատոր ունենանք, որովհետև բավական մեծ չափով հույները, Պոնտուսի հույները, Տրաբիզոնտի գոմի հույները գմասնակցեն մեր ընդրությունները և Արևմտյան Հայաստանի քաղաքացի են։ Այդ իմաստով մենք առաջարկեցինք իրենց երեք ատոր, ընդունեցինք երեք ատոր իրենց համար, ասուրիներուն համար մեկ ատոր, որովհետև այդպես եղավ, որ մենք ունեցանք տեկնածումը և ընդունեցինք մեկ ատոր։ Հիմա, անոնք մենք մեր գողմեն, ով է պացակա, ատորը կմնա։ Եթե ատորը կմնա, կնշանակե, որ թապուր է, բայց մենք պիտի առաջարգենք այդ ատորի դիմաց տեկնածուներ, որպեսի անոնք աշխատանքը շարունակեն մեզի հետ, և 77 պատգամավորներու թիվը պաշտպանված են։ Ինչ պիտի կատարվի, ինչպես պիտի կազմակերպենք առաջին նստաշրջան։ Առաջին օրը, ուրբաթը, 18-ը, պիտի գաք, պիտի ներգայելակ, պիտի ստորագրեք ձեր մանդատը և պիտի ստանաք ձեր քարտը, որպես պատգամավոր պիտի հաստատված ձեռնակ։ Վերջը, նախագան, որ բարձ պետք է լա մեր մեջ, նախագան իր մանդատը գվերջանա երակիչը երկու շաբթի։ Բայց նախագան ինքը ձեր դիմացը պիտի ներկայացնե 5 տարվան աշխատությունը, ինչ աշխատանքներ ենք, ինչ պայմաններով այդ աշխատանքներ ենք, ինչ դժվարություններով կամ ուրիշ ձևով, ամեն ինչ աջակցեցավ, որ մենք բոլորս միասին ենք այսօր։ Վերջը, բոլորս միասին պիտի ընտրենք մեր խորհրդարանի նախագահ և պիտի ներկայացնենք մեր հանձնաժողովները և պիտի որոշենք միասին, ով պիտի դանեն, ով պիտի ղեկավարեն այդ հանձնաժողովները։ Իշկան անշուշտ մենք բավական առաջարկություններ ունենք, համապատասխան ինչ անցել ենք, ինչ կրնանքներ և ինչպես կրնանքներ, բավական առաջարկություններ ունենք։ Եվ միասին պիտի կրնարկենք և որոշենք։ Շաբաթ օրը, որպես խորհրդարանի նախագահ, այսօր, մինչև այսօր, մեկ հատ տեկնածու ունենք։ Հիմա հետո կրնանք խոսիր, կրնանք ներկայացներ իրեն, եթե պետք է։ Շաբաթ օրը, 19-ը, պիտի ավաքվենք, կառավարության վարչապետը պիտի ինքնալ իր ելույթ ունենա և աշխատությունը ներկայացնե, վերջը պիտի ընդրենք բոլորս միասին մեր
նոր նախագահ Արմենիան Հայաստանի Հանրապետության 5 տարու համար։ Նախագահի պատասխանատվությունը ամեն ինչ կրված է սահմանադրության մեջ, բայց կունենանք սահմանադրության օրինակը։ Ինչ է իրականության։ Ինքը նայեցեք ինչ կկատարվի։ Քաղաքական օրեն ազգային խորհրդի նախագահ եւ պետության նախագահ նույն գլուխն է։ Ինքը ածևով հնարավորություն ունենա քաղաքական դաշտի վրա աշխատանքներ տանել։ Շատ կարևոր է, ասեն թե նախագահ ցեվական նախագահն չէ։ Բայց ինքն է, որ գովավերացնե օրենքները, ժամանակները, եւ ինքն է մեր պաշտպանության ուժերու ժամանատարը։ Ասեն թե ամենեն կարևոր քիզերը ցեզի ներկայացրեցի։ Անորամար, մինչև դեկտեմբերի 22-ը պետք է իմանանք, եթե տեկնազու գա այդ պատասխանատվությունը վերցնելու և 5 տարու համար դանելու։ Անշուշտ ամեն բան իր ժամկետը ունի։ Հիմա ուզեի, որ քիչ մը կրտարգենք այդ մասին։ Շանկարի է։ Այո։ Դեկտեմբերի 22-ը չէ։ Ոչ էլ հունվարի 18-ը։ Չէ, ազնաժողովներու համար։ Հա։ Դեկտեմբերի թե հունվարի։ Հունվարի։ Դեկտեմբերի 29-ն ենք հիմա։ Հունվարի 22-ը։ Ոչ էլ հունվարի 18-ը։ Ոչ, ասաց հունվարի 22-ը։ Տեկնացուները եթե այսինքն նախագահի։ Կրնարգեն, միասին կրնարգեն։ Չէ, արդեն նախագահինը եւ ասկային ժողովի նախագահինը մինչեւ 22 դեկտեմբեր է։ Հատուն համար գրեցին։ Իսկ հանձնաժողովներու, չէ, հանձնաժողովներու մասին չի խոսիլ։ Մենք կրնարգենք հիմա նախագահի հետ կապված պաշտոնի։ Անցել է ժամկետը։ Ես իմ դիրքս ունիմ, բայց գուզեմ, որ առաջ միասին կրնարգենք։ Եթե ինձ հետ կապված է հարցը, եթե դրամար, եթե հարցեր կան նախագահի հետ կապված տեկնազության հետ, տեկնազության խոսինք, իմա դիգինը պանգուլ է ասել է։ Ես գիտեմ, որ դուք հիմնադրել եք Արևմտյան Հայաստան նաև վտարանդի կառավարություն։ Նայեցեք, վտարանդի, որ գսեք, այդ կառավարություն, որ իր վարչապետը Երևան է, ինքը չի կար նա վտարանդի էլ դա։ Այո, բայց գիտեմ, որ դա էլ եք դուք ժամանակին հիմնադրել, հետո և դուք չգիտեմ ինչ պատճառներով հրաժարվել եք, առանձնացել եք դրանցից Կարինե Հայրապետյան, չէ, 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 այդպես բան չի, այդպես բան չի, մենք առանձնացնել ենք, մենք պատասխանում ենք, մենք վերացել ենք, մենք իրենք ուր էր ացել են ծածեն հիմնական, չէ, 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 մեկ վերգան, ուր էր ացել ենք, անջատվել ենք, ինչի վրա, Facebook-ի վրա, չէ, ուր, իրենք Գերմանիա, ահա, Գերմանիա է մեկը, Ավրիկ, Ավրիկ, մեկը Գերմանիա է, մյուսը Երևան է։ Այո։ Մենք ու իրենց ուսումնասիրելով վստահություն չբերեցի իրենց հանդեպ, քանզի իրենք ոչ մի աշխատանք էլ չեն կատարում, անգամ իրենք չգիտեն Արևմտյան Հայաստանում որտեղ ինչ կա և ինչ է կատարվում։ Ես իրենց հետ համագործակցեցի մի քանի երկար ժամանակ, ես լինելով Արևմտյան Հայաստանում և շատ աշխատելով ընդհատակներում, դավանապուխների հետ հանդիպելով, գոմերում և այլ ժողովներ անցկացնելով, շատ-շատ։ Եվ տեսա, որ այդ մարդիկ ուրիշի ձեռքերով կրակից շագանակներ են հանում, բայց ոչինչով էլ չի դա կրկ, իրենց չի մետակրկրում, դա ուղակի իրենք նստած իրան տանը, կամպյուտրները դրած իրան կողբողքի, մարդու կնիք իրար հետ գրում ենք ու ինտերնետից քաղելով մեր աշխատանքների պտուղները օգտագործում են, այսքան մի բան։
Շատ կարևոր է։ Շատ կարևոր է, այո։ Ձերսած է շատ կարևոր։ Այո, քանի եսլինելով Վասպուրականի արջուի ժառանգը, նաև Շահանաթալի հետ նորդը, ժառանգաբար գենետիկորեն ես այդ ուղիով գնում եմ ու գնացել եմ 47 4 տարի է, որ ցեզի կսպասեմ։ Այո։ 4 տարի է, որ մեկ հոգի կսպասեմ, որ բարձևով զայնակությունով նա։ Մենք մի քանի անգամ մենք նույնիսկ երևի ընկերներ ենք։ Այո։ Բայց շփվել ենք, բայց չենք զրուցել։ Բայց շատ կարևորում է ձեր վկայությունը։ Այո։ Որովհետև ըստակ ներգրավեցիք իրականություն։ Բայց մեկ բան կա, որ մենք մնացինք մենք։ Մենք հիմնադիր ենք, մենք շարունակող ենք եւ կշարունակենք։ Այո։ Անոնք որ գուզեն մեզ անջատել, գուզեն խանութ բանալ արել Մեդիան Հայաստանի, ժամանակավորապես կարող է բադայր, որովհետև մեր ժողովուրդը այրուտոգոս դեղյակ չէ, ինչ որ կկատարվի։ Ադոր համար ունենք էրադեսիլմը, որպեսի ավելի շատ դիտորդներ ունենանք, ավելի շատ ժողովուրդը դեղյակ լինա։ Ինչ որն է իսկականը, որտեղ սուդը։ Ես այն ժամանակ ծրագիր ներկայացրեցի Արևմտյան Հայաստանի համար գիտության կրթության լույսի սփռում Արևմտյան Հայաստանում։ Հասկանալի։ Սակայն այդ ծրագիրը, ոնց ասած, մնաց միայն ինձ մոտ։ Ոչ մի անգամ չհետաքրքրեց տվյալ ազնվորություններին, թե ինչ է արդյոք իրենից ներկայացնում Արևմտյան Հայաստանը ինքը եւ այդ գիտություն կրթություն լույսի սփռումը։ Այսինքն 5 տարեկանից մինչև 60-70 տարեկան մարդ իրավունք ունի հայերեն գրել կարդալը սովորի։ Բոլորը հայերեն անգլիշ գիտեն, բայց մեկ բառ հայերեն չգիտեն։ Քիչ մարդ գիտի հայերեն։ Քիչ, շատ խորցալ եմ ապրել, երբ որ ես առաջի անգամները գնացել եմ Արևմտյան Հայաստան, ես Ռոբիզոնի եւ Ուրփապի նման եմ շփվել ժողովուրդ իրենց հետ։ Ձեռքով ոտով։ Մեկ թարգմանիչ անել մահացավ, հետո նրանից հետո արդեն իհարկե տարիների վրա սերնդափոխություն կատարվեց, այն մարդիկ, որոնք ժամանակի վկայություններ էին տալիս, խոսում էին, արդեն չկան։ Բայց ես ընդեղ ունենք շատ համախոհներ արդեն։ Եղավ, կշարունակեն, մի չարշարվեք, ես բան կրդամ, ես ասկնամ այստեղ, որ մենք պիտի անշուշտ մեր անվտանգության վրա ավելի շատ աշխատանքներ տանենք, որպեսի այդ տեսակ դեպքերը նորեն չի կատարվեն։ Նայեցեք ինչ կա, մեր էրադեսիլան շատ օգտակար դիտելա այդ տեսակ կողոջուները, անցակորձությունները, մեկ անգամ են այդպես ներգրավվի ինտերնետի հնարավորություններով, որպեսի մաքսիմալ շատ ժողովուրդը դեղյակ լա, որ այդ մարդիկները անցակորձ են, օրտակորձում են Արևմտյան Հայաստանի աշխատանքները իրենց անձնական նպատակներուն համար։ Այո, իրենց կարիերայի համար մարդականակ հավաքելով ընդամենը եւ ուրիշ ոչինչ։ Մեկ էլ մի խոսք ունեմ ասելու։ 1990-ական թվականների սկզբներին մի քանի հայ երիտասարդներ 93-4 թվերին անգամ պատերազմից հետո իրենք շարունակել են մարզել հայ պատանիներին, երիտասարդներին, կոչվում էր դրո կազմակերպություն, եւ այդ դրո կազմակերպության ղեկավարներին, որոնք մտավորականներ են, ակադեմիկ գիտնականներ են, մատենագրեր են, նարեկագետ են, գրագետ են շատ, եւ հիանալի մարզիչներ իրենք գտնում են ծմահ բանտարկության մեջ այսօր Ելցինի եւ Լևոն Տեր-Պետրոսյանի թեթև ձեռքով։ Ես երբեմն հանդիպումներ եմ ունենում մեր ծմահ բանտարկյալների հետ, ունեմ իրենց աշխատությունները, վայելում եմ իրենց ավակ քույր կոչումը, որոնք ինձ տվել են իրենք, եւ այսօր ես պայմանավորվել եմ երիտասարդի հետ, այնտեղ Սարգիս Նաշյանի հետ, որպեսզի մենք մի քիչ կարողանանք նաեւ իրենց ողջույնի խոսքը ասել եւ Արմինակ Մենջոյանի ձայնը լսել։ Արմինակ Մենջոյանը ինքը իմ մաքրող բանտարկյալը եւ 24 տարի, 25-րդ տարին է, որ գտնվում է ծմահ բանտարկության մեջ։
Արսեն Արծրունին նմանապես դերու կազմակերպության ղեկավարներն են իրենք։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Նայեցեք, երբ մենք կառավարությունը, մեր ազգային խորհուրդը վտարանդի չի։ Շուշի իմ դված բարոն Լեոնիդ Ասկալյանի գաղափարով, ծառայությունով, առաքելություններով մեր ազգային խորհուրդը վտարանդի չի։ Մենք հայտարարեցինք, որ պիտի կազմենք Արևելյան Հայաստանի կառավարություն։ Վտարանդի բառը մտավ մեր հայտարարության մեջ, բայց երբ արդեն սկսանք մեր սահմանադրության վրա աշխատելը, այդ վտարանդի բառը տրավ, որովհետև մենք, որ մեր ոտքերը ունենք մեր հայրենիքի վրա, որովհետև հիմա անշուշտ Երևանը Արևմտյան Հայաստան չի, բայց Երևանը Հայաստանն է։ Եվ մենք չենք կարող մեզ ներկայացնել որպես վտարանդի։ Ասենք թե ամեն բան իրեն չափը սահմանն ունի։ Այդ համար իմացեք, անշուշտ գիտեսեք, կրնակսեք, բա Հայաստանի կառավարություն, ձեզի կներկայացնեք որպես Հայաստանի կառավարություն, բայց կարելի կառավարություն ունի Հայաստանը։ Այսեք չէ, մենք Արևմտյան Հայաստանի կառավարություն ենք, մեր այսօր կենտրոնը, մեր այսօր մեր նստավայրը գտնվի Երևանում, դուք էլ գիտեք ինչ պատճառներով, պատճառները գիտեք։ Մենք չենք ներկայացնել Հայաստանի Հանրապետությանը երբեք ոչ մեր ներսը, ոչ արտաքին ձևով, երբեք չենք ներածխալը, բայց մենք կներկայացնենք Հայաստան պետությունը, այդ պետությունը, որ հիմնավորված է Արևմտյան Հայաստանի տարածքի վրա 1918-ից մինչև 20, ասենք թե 18 ասելով ես կմտածեմ ռուսական դեկրետի մասին, ես ուրիշ բանի մասին ինձ մի տնեք ուրիշ բան, ես ռուսական դեկրետով մեր պետականությունը ճանաչում ստացել է 1918 ուղարի 11-ին։ Այդ համար մեր վիճակը այդպես է, և բավական մտածված վիճակը, այնտեղ ամեն քայլերը մտածեցինք, որպեսի ոչ վնաս բերենք Հայաստանի Հանրապետության, և նույն ժամանակ մեր, որպես Արևմտյան Հայաստան, մեր ինքնությունը ճիշտ ձևով պաշտպանենք։ Եթե ուրիշ հարցեր կան, կապված նախագահական, ասենք թե տեխնազություն, և մենք ինչպես կպատկերացնենք, ասենք թե ով պիտի առաջնորդի մեզի այդ քայլ 5 տարվանը։ Դուք ինքներդ պիտի առաջնորդեք։ Մեկ բան, ձեր գարզիկը ինձ համար այսօրվանից շատ ավելի կարևոր է, քան թե իմ գարզիկը։ Պարոն Ավրամյան, քանի որ հիմնադիրը դուք եք, գաղափարի Արևմտյան Հայաստանի կառավարության ստեղծման, ձեզ ճանաչելով նաև Մարտի դաշտից մարտակերտում, որ իրար հետ մարտնչենք, իրար հետ հրվենք, հիմա շատ կարևոր խնդիր կա, որ ես գիտեմ, ընկերներ ունենք Սիրիա, մեր ընդհանուր ընկերն ունենք Սիրիա, որ ընդեղ կհրվեն, և դուք ընդեղ մեծ ներդրում ունեք, և Հայաստանի մեջ, Արևմտյան, հայությանը արթնացնելու, ովքեր ծպտել հայերեն, ես առաջարկեի ձեր թեկնածությունը, որ ևս մեկ անգամ ձեր թեկնածությունը դնեք, որպես ակետի շարժվել եք, գիտեք հաջորդականությունը ինչ պիտի լինի։ Ընթացքում ևս 5 տարի կտեսնենք արդեն ըստ արդյունքի ձեր աշխատանքի, եթե կլինի հաջորդ ընտրությունները, կորոշենք նաև ով կլինի ընտրությունները տողնի, իմ կարծիքը ձեր տեխնոլոգիայի ճիշտ է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզի։ Մեր սահմանադրության համապատասխան իմացեք, որ նախագահն իրավունք ունի 2 անգամ տեխնազություն տնելու։
Այսինքն դե առաջին անգամ եղել է, եթե այս անգամ նալ այդպես գնա, կնշանակե, որ երկրորդ անգամ կգնա, այո։ Բանով, որովհետև ինչո՞ւ ենք ուզում դուք գնաք առաջինը, ձեզ ճանաչելով ենք, որպես ճանաչելով, ես արդեն Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ եղել ձեզ ճանաչելով, և կուզում ձեր գործունեությունը դեռ տեսնեմ առաջին տարիներին, որովհետև ուզեմ ձեր ուժը տեսնենք, և քանի որ նոր ստեղծած կարուսը, սա այս արդեն Հայաստանը հետ բերելը բան դա ժամանակ խնդիր չէ, այս կարուսը ստեղծելը դա Եվրոպայի խնդիր չէ, դա 100 տարի կարող է գնա սենց, բայց պետք է մենք այսպես գնանք քիչ քայլել առաջ։ Դրա համար մենք ձեզ ենք դեր տեսնում, անձամբ ես դա օբյեկտիվ և սուբյեկտիվ կարծիքն է, ձեզ եմ տեսնում, որովհետև ձեզ եմ ճանաչել, ուրիշ մեկին դեռ չեմ ճանաչել, չեմ ուզում վստահեմ այն մեկին, ում չեմ ճանաչել դեռ։ Կան միգուցե ավելի լավերը, ավելի խելացները, ավելի կոզին մարդիկ, բայց ձեր միջոցով թող հաղորդակցենք, հաջորդին հնարավորություն կլինի բոլորն էլ թող լինեն։ Դրա համար կցանկանայի լինել մեր տեխնացու Որովհետև այո գայջ ես այո։ Երկինան ամբողջին բոլորին, ես ներկայացնում եմ Արքյա միաբանությունը։ Մեզ համար շատ կարևոր է մեր արմատների վերադառնալը։ Եթե մենք այսօր մեզ կոչում ենք հայ, ողջ ասենք Հայաստանը չենք տեսնում որպես հայ բնորոշ, այլ ասենք ինչ-որ քարտեզներ, դա ասենք անընդունելի։ Երկրորդ, ուսմունքը, այը մեր համար պետք է վերադառնա իր արմատներին, ուսմունքներին։ Իհարկե, այսօր դուք եք առաջնորդելու այդ ամենը։ Ամբողջական Հայաստանը դա մի օրվա, մի տարվա, հինգ տարվա չգիտենք, ծրագիր չի արձում են։ Իսկ երբ վերադառնանք մեր արմատներին, մեր բնորանին ձեռք բերենք, մեր բնորանը հայ բնորանը, ուզում ենք իմանալ, ասենք, որքանով մենք կարող ենք վերադառնալ մեր նախնյաց արմատներին, մեր ուսմունքին, եթե միաբանությունը տրամադրի բոլորին, այդ ուսմունքը, իհարկե մակերեսումը։ Այ, գիտես, մեկ բան գա այստեղ, որ… Եվ մի բան ասեմ, մենք ոչ ոքի, ոչ ասենք պարտադրում ենք, ոչ ոքի ասենք ոչ համոզում ենք, ոչ այլ և այլ, մենք ներկայացնում ենք արմատներից, ագունքներից եկող ուսմունք, և ասենք հույս ունենք, որ դա կընդունվի ողջամտուրել։ Եվ հարցը գուկա ինչ կնշանակի հայը լավը, որովհետև կխոսինք այդ մասին, կպաշտպանենք մեր կարծիքները, բայց մեկ բան կա, որպեսի ոյևէ չափով բոլորին համար, ոյևէ չափով ներկայացնենք ինչ կնշանակի հայը լավը, պիտի մենք մեզի ճանաչենք, բայց երբ կսենք մենք մեզի ճանաչենք, մենք մեզի ճանաչենք բոլոր պայմաններում մեջ, բոլոր դժվարություններում մեջ, մենք մեզի ճանաչենք, մեկ օքի որ գուկա, մեկ օքի որ գուկա, և կգրվե մեզի հետ, նույնիսկ եթե արմատով հայ չի, մենք գրնանք և ինքը հայրուն կթափենք, մենք գրնանք իրեն այդ բջիջը, հայ բջիջը, որ ունինք մեր մեջ, որովհետև մեր մեջն է ամեն ինչը, իրեն հետ բաժնվենք։ Այդ համար ընդունել կամ ոյևէ չափով
օգնել, որպեսի իմ տեկնազությունը ստանեմ, պետք է դուք էլ ճիշտ պատկերացնեք, ինչի մասին կխոսվի։ Անցյալը հասկացանք, հիմա գա ավական, 5 տարի կոնե։ Այդ 5 տարվան մեջ ես ինչպես կպատկերացնեմ Արևմտյան Հայաստանի շարժմանը, աջակցությունը։ Դեր համար ես չեմ սահմանապահել, ասենք թե օրինակ վերցնենք գույները, վերցնենք հասուրիները, անոնք որ գուզեն այդ քաշը տանել մեզի հետ։ Մենք ընդունենք իրենց կամ չենք ընդունի։ Մենք ընդունեցինք համապատասխան անշուշտ մեր օրենքներով։ Այդ օրենքներու մասին չի խոսինք ամիշապես, խոսինք մեր մասին։ Մենք իրենց կընդունենք, որպես մեր հայրենիքի քաղաքացի, որպես մեր հայրենիքի ապրող։ Կարող է վաղը միշտ անուն կալ ընդունին հայը լալը, եթե մենք կամ անուն կամ իրեն սերունդները, եթե մենք կդաստիրագենք իրենք, այդ դաստիրագությունը ճիշտ կներկայացնենք և ճիշտ կփոխանցենք։ Դրա համար մեր դաշտը շատ մեծ է, հայը լալը հատուկ ուժ մնե, հատուկ բջիջ մնե, որ եթե ամիջավես կստանաս և վրան կաշխատիս, ինքը կզարգանա, շատ դա կրկից ձևով։ Մենք փորձեցինք ադամեն ինչը, սարերում, փորձեցինք, մենք ասկացանք ոյև է չապով, ինչ կնշանակե հայը լալը դաշտի վրա, շատ դա կրկիր է։ Եվ մենք կրնանք ոտքի տներ հատպես հզոր մարմիներ, որ նույնիսկ աշխարը բավական կզարմանա։ Ես չեմ ասել ավելի, միջներուն ավելի, այդպես բան չասի, ասի ըզոր մարմին էր։ Անոր համար անշուշտ դու կալ աշվիարնեք իմ ասածս, դու կալ ճիշտ ասենք իմ քերի վրա աշխատանքներ տանեք, որպեսի այդ հայությունը, այդ ուժը ավելի զարգանա բոլորի մեջ։ Իհարկե, մեր համար հայը առհասարակ գաղափարախոսություն է, կեցություն է ամեն ինչով։ Այսօր կա նմանատիպ մի երևույթ, ես խոսվեց Ամեն Մկրտչյանից, որ ասենք հայ է, չգիտեմ, բայց ընդարձեն այլև այլությունների հետևից, կոպիտ ասաց իրանց կարծես մի նպատակ կա, որպիսի խեղաչուն են, վարկաբեկ են մեր արմատները, դա եմ նկատել, ինչ-որ չգիտեմ ֆանտաստիկ երևույթներից են խոսում, հայի ծագումից են խոսում, դրա համար այսօր իհարկե մեր համաձայնությունը կա ձեր նախագահության, բայց մենք նաև պետք է աշխարհում նման երևույթները վերացնենք։ Հիմա նայեցեք, ես քիչ մը պրագմատիկ անձնավորություն եմ, պրագմատիկը կնշանակե, որ Արևմտյան Հայաստանին հետ կապված, մենք բաժված ենք ազատագրել, մենք այդ սերունդի, դաստիարակված սերունդ ենք, որ մենք ազատագրեցինք, սահմանները հետ քաշեցինք, ասենք թե քիձերը սահմանալ չի կա, գույնը պաշտոնավես։ Քեդիները, տարբեր քեդիներ կան, բեդությունը, ինչ կնշանակե բեդություն, բեդություն կնշանակե ժողովուրդ, կնշանակե հայրենիք և կնշանակե քաղաքական մարմին։ Մենք ունին քեդիները գրավելու, ազատագրելու։ Առաջին քեդինը ժողովուրդն է, ժողովուրդը խողն է, ժողովուրդը գյանքն է։ Մենք Արևմտյան Հայաստանի ծառայությունը, առաքելությունը դարաձենք ժողովրդի վրա։ Եվ կտեսնանք, որ դաշտը մեծ է, իրական է։ Ուզեմ ասեմ, վիրտուալ բան չկա այստեղ, ֆիզիկապես դուք այստեղ եք, ֆիզիկապես գոյություն ունիք,
Արևմտյան Հայաստանի զավակներն եք ֆիզիկապես։ Ո՞վ է սա, որ դուք վիրտուալ ժողովուրդ եք։ Ո՞վ իրավունք ունի այդպես բան ձեզ ասելու։ Երկրորդ կետինը հողն է։ Հողը պետք ունենք։ Ես չեմ ուզել փոխանցել մեր սերունդներուն այդ հողի հազալակրումը։ Իմացեք։ Այդ օր համար չեմ գնալ ես, եթե իմ առակելությունը պաշտպանել մենակ այա պաշտպանությունի մասին է խոսքը, պաշտպանել մի տեսակ մագարտակը, մինչև որ ապագա սերունդները անոնք շարունակել են ծառայությունս, ամացան չեմ, չեմ ընդունելու։ Իմ կյանքիս մեջ ուզեմ, որ մենք քեդին ունենանք, աշխարհն ունենանք, որտեղ մեր իրավունքները իրականացնենք։ Այդ օր համար, այդպես ասած, նորեն նոր մանդատը ընդունելը, դուք այլ պետք է պատկերացնեք, ինչի մասին կխոսեք։ Քիչ բան չէ, որովհետև ժողովուրդ է ինչու է մոռանում, որ մենք ունենք Արևմտյան Հայաստանում բավականին շատ խոշոր թվով հայեր, հենց այսօր, Արևմտյան Հայաստանում, հենց այսօր բավականին մեծ թվով երիտասարդներ այսօր իրենք բարձրաձայնում են, որ հայ են, արմատները հայ է, հենց այսօր Թուրքիայում գնում են մեծ հեղաշրջական փուլ, նրանք կարծես մեզանից ընդամենը կայծ են սպասում ժողովուրդ։ Ես և իմ նման մի քանիսը շատ եմ հասունացրել այդ հողը։ Միք մոռացի, որ մենակ դուք եք մտածում եք, որ հա, մարտադաշտ եմ գնալու, մենակ ես, իմ ընկերը, հայաստանցին, ոչ, եթե մենք այստեղից 10 հոգի անենք, այնտեղից 1000-ն դուրս գալու։ Ճիշտ է։ 100,000-ն դուրս գալու։ Նախանցյալ տարի ժողովուրդ, չգիտեմ ովքեր լսեցին, ովքեր նայեցին, ովքեր ինչ եղան, Թուրքիայում առաջացավ մեծ հեղաշրջում, թուրք երիտասարդությունը ոտքի կանգնեց մեր համար։ Թուրք ազգությամբ թուրք երիտասարդությունը պահանջում էր Թուրքիայից մաքրել Թալյաթեն Վերջեմար Փաշաների անունը իրենց պատմությունից, դասագրքերից, քաղաքների վրայից և ճանաչել ցեղասպանությունը, ընդունել մեղագալ ներողություն խնդրել և տալ քաղաքները հայերին, իրենց պապենական հողերը հայերին։ Սակայն Էրդողանը ոտքը գցեց Պուտինի մոտ, խնդրեց, գնացին, ճնշեցին, մեկ օրվա մեջ 16,000 թուրք երիտասարդ սպանվեց, որը շատ ցավալի էր։ Տարբեր են շատ ազերիները և թուրքերը, շատ տարբեր են։ Որպեսի մենք շատ քննարկելու բան ունենք և քննարկելու համար շատ ժամանակ ունենք Ձեր առջևնից, բայց այսօրվա նիստը սահմանապակ է իր օրագարկով, եկեք ավարտենք մեր այսօրվա օրագարկը և բոլոր ընկերներում արի տանք, որ ցայնը ստանան և մնանք, խնդրեմ, օրագարկի մեջ։ Այդ նյութերը շատ կարևոր նյութեր են դիգին, և որ մեր ընտրություններուն կմասնակցի Արևմտյան Հայաստանի հայությունը, 15% մեր քվեարկողներու ցայներուն եկան Արևմտյան, դատարկությունից չեկավ։ Մենք այդտեղ շատ լավ իմանում ենք, թե ինչ է իրավիճակը, և թե շատ բաներ կա, որ գրնանք միասին զրուցել, գրնանք ավելցնել, եկեք այսօր միայն չնենք այդ զրույցը, այսօր կետրոնանանք հիմա բարոն նախագահի տեկնածության հարցի վրա, այստեղ բարոն նախագահ թույլ տվեք, որպես վարչապետ ես իմ ասելիքս ասեմ։ Ընկերներ, եկող 5 տարվա ընթացքին, ինչպես որ քիչ առաջ գսեինք, որ ճակատագրական 5 տարիներ են, որոնց պատրաստվել և արդեն ներկայանալ պետք է, մենք միասին աշխատեցանք, ես հիմա կխոսիմ որպես վարչապետ, ոչ թե որպես պատգամավոր, որ միասին վաղը մենք պիտի աշխատենք, որպես վարչապետ մենք միասին աշխատեցանք, ես բախտ ունեցա մոտ 2 տարի երևի
այդ գործնական դաշտի վրա ներգալալ ամբողջ մանրամասնությունների մեջ միասնապար մենք աշխատած ենք ադորամար գիտեմ մեր թեմ ինչեր կատարվեցան թե արդակին դաշտի վրա թե ներքին դաշտի վրա եկեք չխոսենք այդ դժվարությունները միշտ ալ եղած են եւ թերալ պիտի ըլլան եւ ամենատաժանը ներքին դաշտի մեջքեն ստացած մեր այո ստացած դաշիններն է որո մասին մենք խոսելով գրնանք 4 տարի խոսիլ բայց մենք վաղ աշխատանք ունենք վրայնալ մեհադալ իրենց մասին խոսելով մենք մեր ժամանակը չգործընցնենք իրենք վադությունը գնեն ու մենք հիմա չնստենք մեր ժամանակը գործընցնենք իրենց վադության մասին բայց լավ էր որ մեկ երկու անգամ կար որ լավ էր դուք հիշեցիք եւ քննարկեցինք որոշ չափով եկող դարիներուն ընթացքին մենք որպես կառավարություն ես որպես վարչապետ շատ լավ պատկերացում ունեմ թե ինչ կսպասվի ընկերներ մենք pedagogan կառույց ենք մեր սկեսները հակած առօրյա գնստինք ժողովներ կգրենք կգարտանք կխոսենք կքննարկենք բայց մենք պատերազմի մեջ ենք պատերազմը միայն բարուդով չէ միայն զենքով միայն հրտիրով միայն փանակներով չէ մենք պատերազմի մեջ ենք այսօր պատերազմի սկիզբնալ չենք նավը ոչ նավահանգիստ կանգնած է ոչ այլ հասած է մյուս կողմ մենք այսօր ծովի մեջտեղ ենք ալեգոտ ծովի մեջտեղ այդ ալեգոտ ծովի մեջ որ գնաբարկենք պատերազմական մտնոլորտի մեջ այդտեղ կապտեն փոխելը ամենամեծ սխալը գլա աս նավը արդեն մեկնար կստացած է այդ նավը վարողները արդեն փորձառություն ունեցած են արդեն այդ ալիքներու հետ ինչպես վերապերին եւ ինչպես պաշտպանվին կամ ավելի ինչպես արակացնեն նավու արակությունը ինչպես դիմակրավեն քալիք վատ օրերը եւ բալզար օրերը այդ պահին կապտեն կամ առաջնորդ փոխել ինչ կնշանակի երկար չնեմ եկեք յուրաքանչյուրից չերգարենք մեր մեջբերումները կամ մեր ավել լրացումները Ղարաբաղյան անունով համոզումով եւ իմանալով թե մենք ինչ կսպասի մեզ եկող օրերուն մենք 100% համաձայն ենք որպես Ղարաբաղյան գազմի անունով այսօր կխոսիմ հետո կթարնամ պատգամավոր բայց այս պահին ես կխոսիմ որպես վարչապետ Ղարաբաղյան անունով մենք 100% համաձայն ենք որ պարոն Աբրամյանը իր տեխնազությունը տնե նախագահական թիրքին եւ մենք բոլորնից աջակցենք եւ շարունակենք մեր կորզը իր հետ։ Աշուշտ աշվի արներով ես արդեն ադաշ ուսումնասիրությունը մոտ կնամսեմ 3 շաբաթ է որ ամեն շատ անգամ ամեն մեկին այդ գշպվեմ, հարց եմ տալիս, ինչպես կպատկերացնե ապագան, ինչ կրնանկներ եւ ինչպես կրնանկներ եւ անշուշտ ամեն անգամ դրական պատասխանները կստանամ։ Իմ շատ կարևոր եմ մեր թիմը։ Շատ կարևոր եմ մեր թիմը։ Նախագահան մինագը ինչ է։ Դուք նախագահին հետ արդեն պետություն կդառնանք։ Կառավարության հետ, նախագահական բաժինին հետ եւ այլն։ Պետություն կդառնանք։ Ադորամար, վստահ եք, որ մեծ պատիվ ունիմ այսօր ներգրավելու իմ տեխնազությունս, բայց ձեր առաջարկություններու իմամ վրա, ձեր խոսքերու իմամ վրա։ Այդպես կնամսեմ, կպաշնովեմ ձեզ երը, կպաշնովեմ եւ ձեր ցավերը եւ կպաշնովեմ ձեր ուժերը ձեզ երը։ Առաջ էր տանք միասին, դանենք մեր ամբողջ կառավարությունը, մեր ամբողջ համագարկը մինչև ունվարի 18-ին, մինչև ընդրությունները,
որ մենք բոլորս միասին հաստատենք մեր ապագան, եւ երտանք առաջ, եւ իշքան որ ես ասկացա, շատ կարևոր ժամանակները կսպասեն մեզի, դրա համար դուքակ զգաք ձեր մեջ, ես խնդրակ մենե իմ գողմեն, այդ պատասխանատվությունը զգաք ձեր մեջ, դուք այսօր, որպես Արևմտյան Հայաստանի հայ, առաջ հայ, քաղաքացի պատգամավոր, դուք եղինակությունները կստեղծեք, շնորհակալություն ձեզ։ Գուցե ճշտ եմ, Թյուրոնգլուն մի քիչ առաջացավ, ազգային ժողովի նախագահը և Արևմտյան Հայաստանի կառավարության նախագահը տարբեր անձին պետք է լինեն։ Այո, ազգային ժողովը ունի իր նախագահը, պետությունը ունի իր նախագահը, կառավարությունը ունի իր վարչապետը։ Պետության նախագահն պատգամավորն էլ նալ կընտրեն։ Ձեր կերպարը, ձեր վաստակը, որ հնարավորությունները տալիս են, երբ համարչապետը ճիշտ ասեց, նավապետ փոխելու ժամանակը չէ, եւ ձեր նկարագրի առումով մի կարևոր բան եմ ուզում շեշտել, որ դուք ոչ միայն ռազմական գործի մասնագետ եք, այլ մտքի բանակի լավարմանատար եք, իսկ մտքի բանակը մեզանում ընդհանրապես շատ չի ձևավորվել, եւ ես կուզենամ իմ ցանկությունը հայտնել, որ հետագայում դիվանագիտական քաղաքական միջազգային ավելի ուժեղացնենք այդ կորպուսը ձեր առաջնորդությամբ։ Խաղարություն, այո, դիվանագիտական գիծը, նայեցեք, մենք ունինք բազմաթիվ պետությունները, որ ճանաչեցին Հայաստան պետություն Արևմտյան Հայաստանի տարածքի վրա, այստեղ քարտեզի վրա գրված է, եթե քարտեզը գնայիք, ներքևը գրված է Էրզուրում, մեր մայրաքաղաքն է, եւ գրված է այդ նահանգները, որ կգտնվեն Արևմտյան Հայաստանի տարածքին մեջ, Երևանի նահանգները նշված չեն այստեղ, վերջը գուկա գնահեք, Երևանի նահանգները նշված չեն այստեղ, նախագահ Ուդրո Վիլսոնի իրավարար վճիրի մեջ Երևանի նահանգները նշված չեն, ասենք թե ինչպես որ այստեղ տարբեր փորձագետները կներկայացնեն մեր իրավունքները, այդքան այդպես չի, ես կսկսնամ այդ քաղաքականությունը, աշուշտ նույն փորձագետները կուզեն կենտրոնացվել Երևանի վրա ամբողջ հայության իրավունքները, հասկանալի է, բայց կա նրբություններ, այդ նրբությունները աստատված են արդեն 100 տարի առաջ, ինչու մինչև հիմա գոյիմա, մինչև 2004-ը այդքան և ատաստիճանով չսպաղվեցին, անշուշտ չեմ խոսիր Ազալայի դեղաներու մասին, քաղաքական տեսանկյուն են գսել, ինչու չսպաղվեցինք, ինչու չստեղծեցինք Արևմտյան Հայաստանի քաղաքական մարմինը, որ իսկականության պաշտպանե ամբողջ հայության իրավունքները, ունեցանք ռազմական գիծերը, ունեցանք գամավորները, ունեցանք շատ բաներ, բայց չունեցանք այդ քաղաքական մարմինը, օրինակ շատ հետաքրքիր է, Կիլիգիո հետ կապված ունին կաթոլիկոսություն, այս չունինք ազգային խորհուրդ, չունինք քաղաքական մարմին, չունեին, կներեք, որովհետև կներես, չունեին քաղաքական մարմին, որ կսպաղվեր Կիլիգիո հայության իրավունքներով, հիմա նայեցեք, ինչպես եղավ, հիմա Արցախի ուրիշ անգյունը բռնեն, որպեսզի ճիշտ հասկանաք իմ մոտեցումը, Արցախի հետ կապված, Արցախի ժողովրդի կարգավիճակը որն է, մենք որ աստեղ կբնակենք, աստեղ ենք, Արցախի մեր ժողովրդի կարգավիճակը որն է, հիմա ինչ են անում,
Արցախը Հայաստանի անբաժանելի մասն է։ Չէ, Արցախի կետինի մասին կխոսեք։ Արցախի ժողովրդի կարգավիճակը ի՞նչ է, փոքրամասնություն, գիտեք բաներ կան, դուպեր կան, հիմա փոքրամասնությունի դուպ կա, էթնիկական կամ որոնական, բնիկն է, միջազգային իրավունքներուն հետ կապված այդպես դուպեր կան։ Արցախի ժողովուրդը բնիկ ժողովուրդն է, անոնք կար պետք է ճանաչեն իրենց բնիկությունը, իրենց խորհրդարանը պետք է այդ հարցը կարգավորեն, որպեսի անոնք կար ասկնան ինչ արժեք ունին ամբողջ խայության դիմաց։ Այն ժամանակ ինչ կնշանակե անկախանալը։ Արցախի հարցը, ինչպես որ ես ներկայացնեցի եւ այդպես էլ կպաշտպանեմ եւ կպաշտպանեմ եւ կպաշտպանեմ ձեզ հետ, Արցախի հարց չկա, կա միայն սահմանի հարցը պետք է հաստատվի Ադրբեջանի հետ։ Այդ սահմանը Ադրբեջանը 1990-ը կուզել տանել մինչև Երևան, չի աչող վեցավ, այդ ամեն ինչ նշված է Սևրի տաշնագրի մեջ։ Արցախը պետք է Սևրի տաշնագրի հետ կապված դիրքավորվի, իմ կարծիքով, անոնք տո որոշ է։ Չի գա սա, այդ ամեն ինչ, այո, ուրիշ հարցեր կան։ Այդ պայմանագրերի տակ ունենք մի հատ հերոս Արամ Մանուկյան, որը բոլոր պայմանագրերի տակ ստորագրել հանձնել է մեր հողերը, և այսօր նրա հուշարձան են կառուցել դաշնակցության ղեկավար, գլխավոր դավաճան, մարդակեր հայ Արամ Մանուկյան։ Եվ ուրիշ հարցեր կապված մեր Կարամիս, Մյուսամիս աշխատանքներուն հետ։ Մենք ունինք անձնաժողովները կազմելու, ձեզի պետք ունինք, առանց ձեզի այդ անձնաժողովները չեն գնար աշխատել։ Մեզ հետ կարող են համագործակցել Թուրքիայի պատգամավորներից որոշ մարդիկ, պատավորականներից որոշ մարդիկ, թեկուզ և Չիտիրողին և նպանմարդ։ Շատ կարևոր հարց է։ Հիմա, դարպեր անձերն են մտավորակաները, որ նույնիսկ կարող են գաբ ունենալ կամ չունենալ իշխանության հետ, դարպեր պան է պատգամավորը, որ ինքը երդում գուտա Թուրքիո սահմանադրության վրա, և ինքը ոևէ չափով ինքը չի գրնա մեր իրավունքները հետ կապված սահմանափակվածը, դա պետք բան է։ Մենք իրեն իգնության մասին չեմ խոսելու, օրինակ ունինք Թուրքիո մեջ հայեր, որ անշուշ խորհրդարանի մեջ անդամ են, բայց այստեղ հայությունը հայության մասին չենք խոսելու, մենք խոսում ենք իրավունքներու մասին, ինք անոնք չեն գնար պաշտպանել մեր իրավունքները, Թուրքիո պատգամավորները չեն գնար, որովհետև համապատասխան չէ իրեն սահմանադրության հետ, բայց բան մգա այստեղ, անոնք գրնան իրականություն ներկայացնել, եթե Սևրի մասին է խոսքը, Սևրը Վարիդ Փաշան ստորագրեց, ով վավերացեց, վիդեսեք ոչ մեկը, ճիշտ չի, նույն ամիսը Սուլտանն է, որ իր ստորագրությունը տրավ, Սուլտանի ստորագրությունը վավերացման մն է, Սուլտանը, որ ինքը գխրգե իր վարչավետը, որպեսի իր վարճաբետն է գներ է, սենք է Ոսմանյան կայցության վարճաբետը, ստորակտելու մեկատ տաշնագիրմը, վերջը ինքն է, որ եթե գստորակրեքը վավերասն է, ադոր համար շատ պաներ կան, որ հայության չենք ներգայասնել, եթե
Եթե այդ պատգամավորները գուզեն պաշտպանել եւ իրականություն ներկայացնել կապված օրինակ Օսմանյան կայսրության պատմության, Սևրը ընդունեցին արդեն։ Չեն գրնար։ Դրա համար չեն գրնար, որովհետեւ անվտանգության խնդիրներ կան։ Հիմա մեկ բան չի շարունակած, որ ասիկ Դամատ Փաշան, այսին Վարչապետ Օսմանյան կայսրությանը ստորագրեց Սուլտան Մհամմադ 6-րդը վավերացուց։ Այստեղ էլ շփոթություն մը գա, որ մենք մեր մեջ մեկ հատ գիսվինք, կոնե մենք իմանանք։ Շատեր այսօր գսեն, Ավետի Սահարոնյանը ստորագրեց Սևրը, ուրեմն Հայաստանի Երևանի գարավարությունը կներկայացներ, ուրեմն Սևրը Երևանի գարավարությունն է, որ ստորագրեց, այդպես չէ։ Բողոս Նուբար Փաշան որպես հայոց ազգային պատվիրակություն, որ նշանակված էր ամենահայոց կաթողիկոսի կողմեն, ուրեմն ինքը գլխավորելով մեր պատվիրակությունը, ներկայանալով աշխարհի այլ պետություններու առջև, եւ որ խոսքը դարձավ Հայաստան պետության մասին, որ այդտեղ չկա արևելյան արևմտյան, ուրեմն պետք էր իր պատվիրակության մեջ ունենար նաև Երևանի կառավարության ներկայացուցիչները, որը ծրավ երկրորդ թիրքի, ոչ թե 7-րդ թիրքի, այսինքն երկու կողմերը ներկայացան որպես մեկ պատվիրակություն, եւ Ահարոնյանը ստորագրեց, ինչպես Դամատ Փաշան, վարչապետը, որպեսի Պողոս Նուբար Փաշան հետո վավերացներ, որպես նախակահը, որպես գլուխը Հայաստան պետության։ Չվավերացուց այլ պատճառներով, մնաց միայն Ավետի Սահարոնյանի ստորագրությունը։ Այսօր շատ այդ, չգիտեմ ինչա, քեդեր, բաներ, մասնակետներ գվավերացնեն Սևրի թաշնակիրը Հայաստանի Հանրապետության պարզապես քան որ Ավետի Սահարոնյանը վրան ստորագրած։ Այսա գուզեի մեկ հատ հստակացնել, արի թափածվեց, թե ոչ մեր օրագարկեն դուրս է։ Այդ բաժարով է, որ իմ 2016-ին մեր գոմեն, Արևմտյան Հայաստանի գոմեն, մենք վավերացեցինք Սևրի թաշնակիրը ուժ դալու համար, որովհետև մենք այստեղ մինակ օգուտ տեսանք մեզի համար, մինակ օգուտ, եւ կապված մեր հայրենիքին հետ, եւ կապված մեր ցավերին հետ, մեր ադուցմանի ցավերին հետ, մինակ օգուտ, մենք առաջարկում ենք աշխարհը, եւ մինչեւ 2020 երկու տարի ունենք, աշխարհը առաջարկենք, որ Սևրի աշվի առնեն, իրականության Սևրի աշվի առնեն, դիվանագիտական լեզուները պետք է մենք շատ լավ հասկանանք, ամեն ինչ, որ կկատարվի հիմա միջին արևելքին հետ կապված, Սևրի պատճառովն է, նույնիսկ Քրդիստանի Իրաքի ռեֆերանդումը, որ կազմակերպեցին 2017 սեպտեմբերի 25-ը, ճիշտ մեկ տարի երեք ամիս մեր վավերացումից հետո, ինչու ամարատվես, որովհետև քետը 64-րդ օդվազը այդպես կներկայացնի Սևրին մեջ, որ քյուրդ ժողովուրդը իրավունք ունի մեկ ցայնով անկախությունը հայտարարել, քիրքորոշվի, երբ արդեն Սևրը ուժ կստանա, Սևրը ուժը ստացավ մեր Արմենիան Հայաստանի վավերացումից իմամ վրա։ Պաստորը միակ գողմն էր, որ չէր վավերացուցած։ Շատ բաներ փակեցին մեր հայ ժողովրդի կատարված, հայ ժողովրդի դեմ կատարված ցեղասպանությունը դարձավ հայկական ցեղասպանություն։ Գա հայկական բարերը, գա հայկական խոանոցը, բայց չի գա հայկական ցեղասպանություն, որովհետև ցեղասպանություն որպես անցակորդությունը թուրքական է։ Մեր խերկերուն հետ կխաղան, եւ շատ անգամ գընդունենք, ալ կփավե։ Դրա համար եւ գսեմ ձեզի, նախագանն ալ բան ազգային խորհրդի պատասխանատու է եւ քաղաքական հնարավորություն էլ ալ ունի, այդոր համար այդ բայկարը, այդ քաղաքական բայկարը դանելու համար է։ Գպատկերացնեք, ինչ աշխարհն է մեր դիմացը,
ինչ լայն է, ասենք թե մենք գրնանք եւ ադ ադ բանը ունենք, ադ զգացումներ ունենք եւ գրնանք ամիջապես մենք իմանանք եւ հասկանանք որն է ճիշտը, որն է սխալը, որն է սուդը, համապատասխան է կամ օգուտ չէ մեր իրավունքներուն հետ կապված եւ այլն։ Ադոր համար ադ հիմա մենք ադվես կրնանք կսեր, մենք պատրաստ ենք եւ մեզի տանել, որտեղ մենք չենք ուզել էր տալ, շատ անհնարիր է, շատ չի կարելի, չենք կրնար։ Մանավանդ, եթե մեր պատգամավորները անոնք կալ դիգում կգայնեն մեր համագարկին։ Շնորհակալություն ձեզ։ Thank you.